Բարև ձեզ բարեկամներ, եթերում Xpress հաղորդումն է։ Ամեն տարի աշխարի տարբեր ծայրերից հազարավոր մարդիկ են գալիս դեպի Միացյալ Նահանգներ և այստեղ բնակություն հաստատում։ Նրանց մեջ կան շատ ու շատ արվեստագետներ, քանդակագործներ, նկարիչներ, երաժիշտներ, երգիչներ, բեմադրիչներ ու դերասաններ։ Կարծում եմ, տեղին է շնորհակալություն հայտնել այս երկրի կառավարությանը, որ անսահման հնարավորությունն է տալիս ստեղծագործող արվեստագետներին, որպեսզի նրանք կարողանան իրագործել և իրականացնել իրենց վաղեմի երազները ու ստեղծագործական ծրագրերը, օգտվելով այս հզորագույն բազմազգ երկրի ուլտրաժամանակակից տեխնիկական միջոցներից։ Եվ այս բազմազգ ժողովուրդների արվեստում իրենց ուրույն տեղը ունենք նաև մենք, հայերս, և մեր հայրենիքից ստեղծագործող արվեստագետների ճանաչումը դա անկասկած Հայաստանի ու հայ հնագույն մեծ արվեստի ճանաչումն է։ Եվ այսպես այսօր ձեզ ենք ներկայացնում Yeghia Sanosyan, ծնվել է 1953 թվականին Երևանի Նորարեշ թաղամասում։ Միջնակարգ կրթությունը ստացել է Արեշի համար 68 դպրոցում։ Սովորել է Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայում Գոհար Գասպարյանի դասարանում։ 1980 թվականին տեղափոխվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ մշտական բնակության։ Այստեղ զբաղված է համերգային գործնեությամբ, թողարկել է 10 ձայներից։ Ամուսնացած է։ Rudy, Hovakimyan, ծնվել է 1954 թվականին Բաքու քաղաքում, Երևան տեղափոխվել է 16 տարեկան հասակում, պատանեական հասակից զբաղվում է երաժշտությամբ, որպես կիթառահար աշխատել է Երևանի հայ համերգի ռա և Երևանի ռոք խմբերում, 1953 թվականին տեղափոխվեց ԱՄՆ, այստեղ զբաղված է երաժշտական բուրըն գործնեությամբ, ամուսնացած չէ։ Կուզեի հարցնել, դուք ճանաչում եք սիրված երգիչ Yeghia Sanosyan-ին։ Շատ լավ ճանաչում եմ, տղայիս հետ ընկերություն արել, իմ տղան էլ երաժիշտ է, Իոնիկա նվագողը, Հովանես Փափազյանի հայրն եմ ես։ Ինձ դուք սիրում եք լսել Yeghia-ի երգերը։ Այո, ճանաչում եմ, հա, լավ տղայիս է եղել, Արիշից է, Ես նոր եմ եկել, ոչ մեկի չեմ ճանաչում։ Yeghia Sanosyan-ին շուտվանից ենք ճանաչում, դեռ Երևանում իր թեյպերը ամեն ինչ գալիս էր իր այսությունը, շատ լավ երգիչը, հայազգի ներկայացուցիչը, բոլոր քեֆերին ուրախ ժամանցների ժամանակ միշտ Yeghia Sanosyan-ը միշտ ուրախ տրամադրություն է մատուցել բոլոր հայազգին։ Լավ երգիչը, արվեստը պահում է մեր օտար երկրում։ Ճանաչում եք հայտնի երգիչ Yeghia Sanosyan-ին։ Ճիշտն ասած չեմ կարող բանանել, ճանաչել, չգիտեմ։ Շատ օյակապ, մեր ամենասիրելի երգիչները մեկն է։ Yeghia Sanosyan-ին լավ եմ ճանաչում, Yeghia Sanosyan-ին բոլորը գիտեն, սիրված երգիչ է Հայաստանում, բոլորը սիրում են, սպասում են իր նոր ձայնագրություններին, իր համերգներին։ Որ Սփյուռքի հայը չճանաչում Yeghia-ին, Yeghia Sanosyan-ը Սփյուռքի հայ հին երկիչներից է, շատ հին տարիներ առաջ, երբ Սփյուռքում հայ երկիչներից շատ քիչեր կային, անվանի երկիչներից, իհարկե ավելի հայտնի սփյուռքահայերի համար, նրանցից մեկը և ամենահայտնիներից մեկը Yeghia Sanosyan-ն էր, իմ լավ ընկերն է, հիանալի երգում էր, հիմա շատ լավ երգում է, սակայն տարբերություն ավելի վաղ տարիների, հիմա ռեկորդինգները ավելի քիչ անում են, ժամանակները 80-ական թվականներին ամենաշատ ձայնագրություններ ունեցող երգիչն էր, նա մոտավորապես, եթե չեմ սխալվում, 7 կասետ միայն բարձրական ռեկորդ ունի,
դրանից հետո 3 հատ կասետ նորից արեց տարբեր ռեկորդների հետ, վերջի տարիներին իհարկե, վերջի 1-2 տարում 80-ական թվականների Եղիայի մոտ 2-3 կասետը կարող եմ ասել գիշեր-ցերեկ լսում էին ոչ միայն Սփյուռքահել, այլ նաև Երևանում։ Նրան նաև ճանաչում եւ շատ սիրում են Հայաստանում։ Ասամիցդ ինչ է, ինչ ես ուզում դու, որ բերում ես միշտ ինձ համար վարդեր։ Ասամիցդ ինչ է, ինչ ես ուզում դու, որ բերում ես միշտ ինձ համար վարդեր։ Ես քոշտիր ծեվա չերի ծեղջա, մենք ունիշը ուզեն այև հարդեր։ Ani hoku seres da velche sarre, o hasre cirda de pesvare. Ani hokuser este veche sare, ovasere cirde te mesvare. Estarume khatu mafichega, et kosiruts menatsene sanse. Estarume khatu mafichega, et kosiruts menatsene sanse. Եղիա, այն թվերին շատ-շատ երիտասարդներ կլանված լսում էին Արտասամանյան էստրադան, որ երեկոյան ժամերին հաճախ տալիս էին տարբեր ռադիոկայաններ։ Ինչու դու ընտրեցիր հենց հայկական երգը, ինչու ընտրեցիր ժողովրդական այդ ոճը։ Ես այդ երգը երգի կատարողականությունը եւ երգի այս ձևը, որ կար, ես շատ վաղուց իմ կյանքի ընթացքում լսել եմ իմ մեծ վարպետներից, եւ իմ մեջ դա արմատավորված է արդեն, եւ այս ոճը, որ ես երգում եմ, դա եկել է իմ վարպետներից, եւ ուզում եմ մնա այս ոճը մեր հայության մեջ, չփոխվի ոչինչ, եւ լսեն զուտ հայկական երգերը, զուտ հայկական, ինչպես ասեմ, հարսանեկան, աշխուհական ուրախ երգերը, որ ժողովրդի մեջ դա արմատավորվի եւ նրանք այդ երգերով ուրախանան։ Այսինքն դու ավելի կողմնակից ես ուրախ երկացանկի, քան թե ինչպես ամբողջ հայ ժողովրդի պատմության ընթացքում է եղել տխուր, կարոտի եւ տանջանքի երկերը։ Իհարկե կարևոր է մեր հայության ուրախությունը պետք։ Դու բյուրեք ես իմ անկի, բյուրեք մնաս թանկագի, ինձ համար շատ սիրուն է, Սիմանգի յուրեք մնաս թանգակի, ինձ համար շատ սիրուն ես, ամեն մի շոր թովակի, ինձ համար շատ սիրուն ես, ամեն մի շոր թովակի, ծնցանիք է Thank you.
Համերգային շրջակայություն կամ ինչ-որ մի միջոցառում Երևանում։ Այո, եղել է 1993 թվականին, ես եղա մայր հայրենիքում, այդպիսի համերգներ, այդպիսի զգացմունք ես երբեք ոչ մի տեղ չէի զգացե, ինչ-որ մեր Հայաստանում զգացե այդ զգացմունքներս։ Եղա շատ-շատ վայրերում, Երևանի մեջ և Երևանից դուրս, շրջաններում, եղա Մանկատուն, եղա Ծերանոց, այդ տեղ է, որ երգեցի, շատ ինձ մեծ հուզմունք էր ինձ համար, հուզում էի, չէի կարողանում, այդ զգացմունքը ինձի շատ էր բանանում, իրենց վիճակը, իրենց կյանքի դրվածքը, որ մեր նախնին չկար, նախկինում, որ մենք այդ կյանքը, մենք որ ինչ-որ տեսել էինք մեր հայրենիքում, այդ կյանքը չկար, առաջվանը չկար, ավելի մարդիկ հուզվում էին իրենց վիճակից, թե ինչպես այսպիսի բան կատարվեց հայրենիքում, և ես այդ ժամանակ եղա 40 օր Հայաստանի մեջ, շատ մարդիկ, մարդկանց ուրախություն պատճառեցի իմ այդ երգացանքով, և հուզում էին, և լացում էին, և ուրախանում էին մարդիկ, շատ մեծ բավականություն ստացան այդ համերգներից, և անթատ կրկնում էին ասելով, որ նորից կարող եք գալ մեծ համար երգեք, տեսնենք, տա Աստված, նորից կարողանանք գնանք ուրախացնենք մեր հայրենիքում, մեր հայ ժողովրդին, մեր մեծ ասակներին, մեր մանուկներին, որտեղ որ գտնվում են մեր հայրենիքում, առանց ծնողի ապրող մարդկանց, երեխաները, մեզնից հասնում է ուրախացնել մեր ժողովրդին, տվեցի 23 հատ համերգ Հայաստանի մեջ, լրիվ բարեգործական համերգներ էին, երբեք ոչ մի սենտ ես չեմ վերցրել իրենցից, լրիվ վերադարձվել է լրիվ ժողովրդին, ֆիդայիններին, զոհվածների ընտանիքներին, մանկատուններին, ծերանոցին, և ունեցա համերգ սպայի տանը, որը քաղաքի կենտրոնում է գտնվում այդ փոքր սրահդահլիճը, այդ համերգի ընթացքում տեսա շատ ֆիդայիններ և պաշտոնավոր մեր հայր զինվորներից, որ նվիրատվություն արեցի այդ օրը
զոհված մարտիկների հուշարձանին նվիրված, պետք է հուշարձան պատրաստեն, այդ ընդհանուր գումարը լրի նվիրեցի իրենց, որ պետք է հուշարձան վերան կառուցեն հուշարձան մեր զոհվածների հիշատակին։ Մեզ
Անջելես քաղաքը համերգներով ու ներկայացումներով մշտապես հարուստ է ու ամեն տեսակի ճաշակի գաղափարի ու լեզվի տեր մարդկանց համար այս քաղաքում կա մի հետաքրքիր միջոցառում։ Ուստի հարգելի հերոստատիտող բարեկամներ, հրավիրում ենք ձեզ մասնակից լինել այդ միջոցառումներին։ Սեպտեմբերի 21-ին Հոլիվուդի Գրիկ թատրոն, որը Գրիֆիթ զբոսայգում է, կարող եք դեռ հասցնել տեսնել աշխարհահռչակ գիտարահար Կարլոս Սանտանային իր Սանտանա ռոք խմբի հետ միասին։ Սեպտեմբերի 27-ին Հոլիվուդի Հոլիվուդ Բոլ բացօթյա համերգային սրահում, որը Հայլանդ Ավենյուի վրա է, դուք կարող եք դիտել լատինական ջազային երաժշտության աստղերին նրանց ճոխ համերգը։ Հոկտեմբերի 5-ին Հոլիվուդի Գրիկ թատրոն մեծ համերգային ծրագրով ելույթ կունենա վաղուց ի վեր աշխարհում ճանաչված կուր երգիչ Ռեյ Չարլզը։ Աշխարհահռչակ թավջութակահար Ռոստրոպովիչը Ռուսաստանի Սանկտ-Պետերբուրգ քաղաքում վերջերս կազմակերպել էր թավջութակահարների համաշխարհային կոնգրես։ Հրավիրվածների մեջ էր նաև CBS ամերիկյան հեռուստատեսային ընկերության հաղորդավարուհի Պոլա Զանին։ Պարզվում է, որ Պոլան նաև հոյակապ թավջութակահար է, և մինչև այդ կոնգրեսը Պոլան զուգանվագ է ունեցել Ռոստրոպովիչի հետ, և այս անգամ էլ մեծ երաժիստը ցանկացավ նվագել ամերիկուհի Պոլա Զանիի հետ, և նրանց ելույթը մեծ ընդունելություն ունեցավ։ Վերջերս Լոս Անջելեսում ջերմ ընդունելություն ունեցավ հայ կոմպոզիտոր Վրամ Գրիգորյանի ջազային համերգը իր նորաստեղծ նվագախմբի հետ։ Նվագախմբի կազմում ընդգրկված էին մի խումբ հայտնի ամերիկացի երաժիշտներ։ Համերգի ընթացքում հնչեցին Վրամ Գրիգորյանի ջազային կոմպոզիցիաները։ Ամերիկացի հանդիսատեսը, որ ներկա էր համերգին, լավ գնահատական տվեց կոմպոզիտորի ստեղծագործություններին, և այժմ Վրամ Գրիգորյանը պատրաստում է նոր համերգի։ Հետագա մեր հաղորդումներում մենք ձեզ տեղյակ կպահենք այդ մասին։ Իրոք, որ մեր ազգը հարուստ է լավ երաժիշտներով, այս մասինը վկայում ճանաչված ջազային դաշնակահար Գարի Կեսայանի ջազ շոուն իր օրկեստրի հետ, որի կազմում կան ամերիկյան ջազային երաժիշտներ։ Այս հոյակապ ջազային երեկոն տեղի կունենա շքեղ Արբատ Գոլդեն Պալասում սեպտեմբերի 25-ին։ Եվ վերջում բարեկամներ, կուզեի հիշեցնել բոլոր հետաքրքրվող կազմակերպություններին և անհատներին, որ Xpress-ը կարող է շարունակաբար ներկայացնել ձեր գովազդները և հայտարարությունները։ Xpress
Xpress հաղորդաշար, խնդրում եմ ասեք, ճանաչում եք գիտարահար Ռուդի Հովակիմյանին։ Ռուդիկին ես լավ եմ ճանաչում, Հայաստանում էլ են իրան լավ ճանաչում, Հայաստանից գիտեմ, երբ որ հյուրեի բարսեղան ռեկորդում, իր կասետները լսեցի, շատ ուրախացա, ինքը իմ սիրված երաժիշտներից է։ Слышал об нем, слышал, да. Какого мнения о нем? Очень хорошего. Хорошего? Да. Чаначумек дук гитарар Рудзи Ховакимьянин? Ну, с американ, вахт кам, эк нам экин чаначес, гишер царек, эши пес банумес. У мин кассы чаначел, ось шапат кавыч киряги. Инч ераштусюна сирмлес? Эс классик ераштусюн. Классик инч композитор? Ну, шат сирмем, Хованес Туманяни ерке, граца, Մեզ վրա, ես Վրաստանից եմ, գլախոյ երկերն եմ սիրում, այդ ստայլի տակ են։ What kind of music do you like it? Rap. Rap? Yeah. Only rap? It's all I listen to. Okay. But maybe I listen to some Armenian music sometimes, but I never heard it before. What stations did it come on? You can watch us on 39 channel. 39? Every Saturday, 11 o'clock, that very nice Armenian music program, okay, Xpress. Դուք ճանաչում եք գիտարահար Ռուդիկ Հովակիմյանին? Այո, շատ լավ եմ ճանաչում, նա մեր լավ երաժիշտներից է Լոս Անջելոսի, հաճախ ենք հանդիպում, շատ հաճախ է լինում մեր մոտ, աշխատել եմ հետը, մի քանի լավ առանջմենտներ է արել մեզ համար, շատ հիանալի երաժիշտ է, սքանչելի տղայա, վերջերս է եկել Հայաստանից. Գիտեմ, որ աշխատում աստեղ բավական հայկական երկիչների հետ աշխատել, եթե չեմ սխալվում, մենք Ռաֆի Խարդալյան երկիչ ունենք, որ նրա հետ երկար ժամանակ աշխատեց, Վաչայի հետ աշխատել ինտերնեշնալ երկիչ բոլորին հայտնի Լոս Անջելոսում, լավ գիտարար, բավական լավ տաղանդավոր երաժիշտ է։ Ինչպես սկսվեց քո երաժշտական կարիերան, քո երաժշտական սկիզբը։ Փոքր վաղվանից ես հիշում եմ 11 տարեկան վաղտով առաջ անգամ ես հանդիպեցի փողոցում ջարդած ջուտակ ու սարկել էի, բերեցի տուն, սարկեցի, դրանից հետո սկսեցի նվագել այսպես, ոչ թե ջուտակի նման, այլ գիտարի պես։ Երևի փոքր վաղվանից ես սերուն է գիտարի, Քերս մի քիչ նվագում էր, ինգերներս մի քիչ հոգնեցին ու հավաքեցի մի փոքր խումբ ու ոնց որ բոլոր երաժիշտները սկսեցի սովորական ակումբից խումբը արդեն նվագում էինք։ Thank you.
ինչ խմբերում ես աշխատել հայ համերգ եղած տարիներում? Մի քանիս, առաջինը ռիթմի Երևանը, այդ վախտենց էր կոչվում, Երևանի լայդենք, Արմինա, Ղարաբաբաջանյան, ու վերտուոզի գիտարը, այս արդեն վերջի խումբներ։ Վերջի խումբներ, ավելի ճիշտ դրա անունը ֆլամենկո խումբեր, ուղակի գիտարիստների, գիտարարների խումբեր։ Իսպանական ֆլամենկո ոճի երաժշտություն էիք նվագում։ Արմեն ջան, մենակի իսպանական չէր, այնտեղ ամեն ինչ էր մտնում, այսինքն մի քանի ստայլ էր մտնում այդ խմբի մեջ, մենք նվագում ենք համ ֆլամենկո, համ կլասիկ, համ ջազ, համ փոփ մյուզիկ, ամեն ինչ էր այդ միասին։ Ու շատ հետաքրքիր համերներ են ասնում, պատկերացրու, Ռուսաստանում մենք ահագին լավ հաջողություն ենք ունեցել 87 թվին Լենինգրադում մենք կազմակերպել են Լենինգրադ կոնցերտից մեզ հրավիրել են ու կազմակերպեցին շատ հետաքրքիր համերգ, որտեղ որ անցյալ տարի նվագում էր այնտեղ Պակո դե Լուսիա, հայտնի լեգենդար գիտարահար աշխարհում մեկ, մյուս տարի նույն դալիճում մենք նվագում ենք այդ համերգը, իհարկե իր գործերից էլ ենք նվագում ու շատ լավ ընթանում ախագին ժողովրդը ախագին ապշած էր, որովհետև ոնց երեք հատ հայտաղա գիտարներով դուրս եկան բեմ ու բոլորը ուղղակի զարմացան, որ այսպես հնարավորություն կա նվագելու գիտարի վրա մեր հին երկրում, սովետում։ Ռուդիկ, այ մի շարք երկրներ ես եղել, երկրներ եմ ասում, որտեղ հիմա այդ հանրապետությունները արդեն առանձին անկախ երկրներ են, դա նախկին սովետական միություններ, և ինձ հետաքրքիր է, որ երկրի կամ որ քաղաքի հանդիսականներ քեզ համար ամենատակը, ամենաերաշտագետը, եթե կարելի այսպես ասել, ու ամենալավ հանդիսականը։ Շատ դժվար հարց է ստալ Արմեն ջան, որովհետև ճիշտն ասած ինչ կամ ես հիշում եմ, մեր համերգներն ընդհանրապես լավ են անցնում, չգիտեմ թե Երևանի հայկական երաժշտությունը բոլորին շատ է դուր գալի, թե ուղղակի միշտ մենք լավ խմբերով ենք ելույթ ունեցել այսօր, որտեղ էլ համերգը տալիս ենք, միշտ լավ անցնում էր, պատկերացրած, թե լինի Սիբիրում, թե լինի Դալնի Վաստոկում, թե լինի Մոսկվայում, Լենինգրադում, Կիևում և այլը։ Կային իհարկե, կային այս քաղաքներ, որ ավելի ջերմ էր, ես կարամ դաժ ասեմ, որ երևի ավելի փոքր քաղաքներ ավելի ջերմ են ունենում, քանի որ հասկանալի է, որ մի քիչ երևի համերգները քիչ են գալ այնտեղ, ավելի ժողովրդը կարոտա այդ տեսակետով, թե չէ հիմնականում լավ ընդունում են ամեն տեղ։ Ռուդիկ, ես շատ լավ գիտեմ, շատ լավ ծանոթ եմ քո երաժշտությանը, մենք միասին աշխատել ենք երկար տարիներ ու այսօր բախտ է վիճակվել, որ մենք ապրենք մի քաղաքում ու բացի ապրելուց մենք իրար հետ նաև ստեղծագործել ենք, դու օգնել ես ինձ իմ երաժշտական ձևավորումը, գործիքավորումն ես արել իմ ձայնագրության և ոչ միայն իմ, այստեղ Աշոտի երկերի մեծ մասը դու ես նմանապես ձևավորել, այսինքն ուզում եմ ասեմ, որ դու բուրըն ստեղծագործական կյանքով ես ապրում Լոս Անջելոսում և այսօրվա դրությամբ էլ դու պատրաստում ես թողարկման քո անձնական ձայնասկավառակը ջազ-ռոք ոճի մեջ, ես ողջունում եմ դա և կուզեի, որ մի երկու խոսքով պատմեիր մեր հեռուստադիտողներին այդ ձայնասկավառակի մասին, ում հետ ես անում այդ ձայնասկավառակը և ինչ է քո նպատակը։ 92 թվին, եվ որ ես եկա Միացյալ Նահանգները, ես դեթ ազա պետությունը, ոչ մի գնդի չի չանդանչում, ու ես միած թեյփ հանեցի գիտարի, Ռուդիկ Սանտանա, Ֆաունդենում ծախում են, եթե երաժշտները կուզեն, կարան առնեն ու լսեն։ Դա իմ նպատակը էր, ուղղակի որ ճանաչում ունենամ մի քիչ որպես գիտարահար, քանի որ ես տեղ նվագում եմ հիմնականում պոպուլյար երաժշտներ։
բայց հիմնական իմ ստեղծագործությունները լրիվ ուրիշ տեսակ են, որովհետև ես ընդհանրապես ոնց որ ասած ես սիրում եմ ջազը, նվագում եմ ջազը, ջազ ռոքը, մոդեռն ջազը, ու 15-20 տարի ես աշխատում եմ այդ ուղղությամբ, որ կարողանամ հայկական երաժշտությունը մատուցեմ ջազա ստայլով, մոդեռնով։ Ինչպես մի շարք հայ երաժիշտներ նույն այդ պատվավոր պատվաբեր գործին են։ Այո, ես շատ ուրախանում եմ, երբ որ լսում եմ խմբեր, կապչունի ինչ ստալի, թե կս ուզում ալնի, թե ժողովրդական, թե ռոքը, թե էստրադան, թե ջազը, երբ որ կարողանում են օգտագործեն հայկական մեղեդիները, ես ուղղակի շատ հիացեմ, այո։ Ռուդիկ, իսկ ում հետ էիր դու ձայնագրությունները տանում, ովքեր են երաժիշտները, այդ ձայնասկավարակի երաժշտության երաժիշտները։ Ես թազա իմ CD-ս մեջ արդեն նվագում են ամերիկացի, քանի որ ճիշտ ասած շատ լավ կատարում է, ես ուրախ եմ, որ կարողացա հանդիպել այսպես շատ ճանաչված երաժիշտների հետ Լոս Անջելոսում, որպես Մարկոս Մենդոզա, բես գիտար Սոնի Ջեյսոն, սաքսոֆոն Ջո Հերեդիա, դրամեր, եւալ շատ ոյակապ մակարդակա, ու ես ցանկացա իրանց հետ ձայնագրություն ունեցա, վերջերս արդեն համարյա վերջացնելու վրա եմ, ցավոք սրտին ես չեմ ունեցել սպոնսեր, մենեջեր, պրոդյուսեր, ես ինքս ամեն ինչ եմ անում, ես իմ ուժերով, բայց տղաները շատ լավ վերաբերվեցին իմ մանդեպ, քանի որ գիտես Ամերիկայում մի քիչ ուրիշ ձև է այստեղ դրվածքը, անպայման պետք ամեն ինչ համար մուսվի, բայց ստանում ես լավ որակ, օքեյ, բայց տղաները լսեցին երաժշտությունը, շատ հավանեցին, քանի որ լսեցին անեց ձայներ, ունենց մեղեդիներ, որ երևի իրան սրտին կպելա, այսի մաքուր մեր հայկական հին հինադարյան կարելի ասել ձայներ, թե դուդուկի, թե զուռնա, ես օգտագործում եմ գործիքները իմ երաժշտության մեջ։
Ռուդիկ, ինչ պլաներ ունես հետագայի համար ու արդյոք քո պլաների մեջ, քո ծրագրերի մեջ ավելի ճիշտ ունես մի այսպիսի բան, ինչպիսին է ամուսնություն։ Ես քեզ ճանաչում եմ ու սա ուղղակի որպես ցանկություն, մեր հեռուստատեսող աղջիկները նայում են եւ ինձ թվում է կանեն եզրակացություններ։ Այո, ինչու՞ չէ։ Այսպիսով մեր հաղորդումը ավարտվեց։ Ցտեսություն։ Հարգելի բարեկամներ, հաջորդ հաղորդմանը մենք ձեզ կներկայացնենք համայնքում արդեն ճանաչված եւ սիրված երգիչ Սամվել Սահակյանին եւ շնորհաշատ ու տաղանդավոր երիտասարդ ջութակահար Մերուժան Մարկարյանին։